դատապարտվածներ իրենք դատապարտվածեն հանցագործության համար։ Այսինքն պաշտոնական Երևանի դիրքորոշում եւ ոչ մի ձեւով չեն կարող դիտարկվել որպես զինվորական գերիներ։ Հա, ինչ բան տեղի ունենում է վստահության համապատասխան երկու կողմերի միջեւ։ Այո, գործում է օպերատիվ կապը, կա խախտումների ժամանակ միանգամից տեղեկացնում ենք, եթե կան խախտումներ, որպեսզի միջոցներ ձեռնարկվեն։ Այսինքն քանի անգամ է նման տեղեկացում լինել։ Բազմաթիվ անգամ, անգամները չեմ կարող ես տեղեկացնել։ Այսինքն երբ է հաղորդում Աշխարհությունյանի նշանակվելը, որքանով է սույգի փոխվել։ Մենք ես չեմ կարող հիմա ասել ինչ է կոնկրետ պատահել, բայց ցավում եմ այդ դեպքի համար։ Ցավում եմ այդ դեպքի համար եւ ցավակցում եմ ցնողների մասին։ Ինչ ստացվում է շարունակված նման կամ նվազեց։ Իրականացվում է անմիջապես, իրականացվում է ցարողական քննություն, դա որպես հետևանք։ Ցարողական քննությունն է իրականացվում զինված ուժերում եւ նախաքննության մարմիններ իրականացնում են իրենց համապատասխան գործունեությունը։ Բացառելու համար անմիջապես զինված ուժերում գործում են մի քանի կառույց անձնակազմի հետ տարվող աշխատանքի պատասխանատուները, հրամանատարները, ռազմական ոստիկանությունը, այլ մարմինների ներկայացուցիչներ, բոլորը պայքարում են այդ դեպքերի հետ։ Ցարամասի ղեկավարը կազատվի։ Այո, 26.6%։ Պանդոյան, հատկին անդրադառնալով խնդրում եմ ասել Բաղաշաքարությունյանի թեկնածու։ Ես խնդրում եմ, եթե հնարավոր է, եթե հնարավոր է։ Սահմանային լարվածությունը նվազել է նախագահական համաձայնությամբ։ Այո, այո, Դուշանբեի պայմանավորվածությունից հետո բավականին նվազել է։ Այսինքն օպերատիվ կապը կա, պարոն ախպարոն։ Ինչպես է դա օպերատիվ կապը։ Հրախոսակապը։ Որ դեպքերում պանդոյան չկա այդ դեպքերը, երբ որ այդպիսի աշխատանքները կատարվում են եւ դրանք ուղղված են դիրքերի բարելավմանը, մենք անմիջապես արձագանքում ենք։ Ես երևի կրկնվեմ, երևի կրկնեմ, ինչ որ ասացի, դեպքերի օրինակի համար որոշ մտահոգող մեզ կամ ադրբեջանական կողմին մտահոգող դեպքերի ինչ-որ շարժի, գործողությունների, ինժեներական աշխատանքների իրականացման դեպքում մենք ահազանգում ենք անմիջապես, որպեսզի դադարեցնենք։ Եվ դադարեցնում են իրանք։ Այլ ինչ-որ պատասխանատու անձ։ Կա այլ պատասխանատու անձ, որը որ համապատասխան զեկուցում է վերադարձնում։ Մինչ այս պահ շատ կարուցողական։ Իսկ իրենք ձեզ զանգել են Ադրբեջանից, ինչի համար է։ Ինչ չեն զանգանում, ավազ, բայց այդ կապը գործում է երկկողմանի։ Հրամանատարների միջև, հա։ Մեր համ, մեզ ինչի համար։ Նույնպես կառուցողական։ Սկանդան Պալիևի կամ երկու երկրների ղեկավարների միջև կապ կա այդ մասը։ Ամիջապես։ Ամիջապես։ Ամիջապես ոչ։ Պաշտոնյան, հապտի ներկայացուցիչը Հայաստանի համար կարևոր է, որ հայ լինի։ Ես մի անգամ դրա վերաբերյալ արտահայտվել եմ, հաշվի առնելով այն, որ պաշտոնավարումը այս փուլում մինչև 2020 թվականը Հայաստանինն է, որոշումը կկայացվի արդեն 2 օրվա ընթացքում ձեր համար բարձր։ Եթե հոգուտ մեզ չլինի, եթե մեր շփումը ես դա այդպես, ես այդպես չէի ձևակերպի հոգուտ ինչ որ մեկին։ Եթե Հայաստանի ներկայացուցիչը կա կա նորմատիվ իրավակարգավորում հապկում, պետք է որոշում կայացվի երկրի ղեկավարների կողմից, այս փուլում մեր հերթն է։ Պաշտոնապես մենք առաջադրել ենք, ես ճիշտ ասած չեմ զբաղվում։